Պետք է լինեն Հայաստանի սուվերեն ենթակառուցվածքներ եւ ենթակառուցվածքների վրա ամբողջությամբ տարածվելու է Հայաստանի Հանրապետության իրավազորությունը։ Այդ սկզբունքների շրջանակներում մենք միշտ պատրաստ ենք եղել եւ հիմա էլ պատրաստ ենք քննարկումների թեմայի զարգացմանը եւ ի վերջո ապա շրջապակմանը, ինչի կարծիքով կարևոր նշանակություն ունի նաեւ Հայաստանի Հանրապետության։ Ձևաչափ այդ հարցի հետ կապված այս պահին չկան։ Փոխվարչապետ, այնուհանդերձ Ալիևի հայտարարությունները Զանգեզուրի միջանցկվածելու Մոսկովյան հանդիպման ժամանակ եւ վարչապետի հակադարձումները ինչ են նշանակում, որ ադրբեջանական կողմի այդ պահանջը կարելի ավարտել։ Ադրբեջանական կողմի պահանջը դուրս է եկել ձեր ժամանակը։ Չէ, դա հարցը չեմ կարող։ Բայց ես շուտ եմ հասկանում։ Կապ չունի, ես չեմ ավարտել։ Անկեղծ ասած, եթե դուք զգացիք, միշտ եղել է մի եզր, երբ որ պարբերաբար ես կարծում եմ որոշ իմաստով ընկալումների տեսանկյունից միջանցք շատ դեպքերում հայտարարվել է որպես տրանսպորտային միջանցք, ինչը միջազգային պրակտիկայում ընդունված տերմին է, բայց նաև շատ դեպքերում էլ ընդգծվել է միջանցք, ես կարծում եմ, այլ վերաբերմունք ունենալու կամ ցանկություն ունենալու տեսանկյունից, եւ մենք մշտապես երկրորդ տարբերակի հետ կապված տվել ենք մեր պաշտոնական դիրքորոշումը, որ դա ուղղակի բացառված է։ Տրանսպորտային հաղորդակցության մասին մենք միշտ պատրաստ ենք խոսել։ Միջանցքների մասին, եթե ենթադրվում է այդ տերմինի տակ հատուկ ռեժիմ, ոչ, չենք քննարկել։ Իսկ Ադրբեջանը շարունակում է պնդել դա։ Դե դուք ինքներդ գնահատեք այդ թվում վերջի խոսակցությունը եւ հայտարարությունները դրա շուրջ։ Հիմա այսինքն զրոյական կետի եք եկել այս հանդիպմանը, որ Մոսկվա պետք է գնա։ Դե նորից պիտի սկսեք քննարկել միջանցք, միջանցք չի լինելու, միջանցքը։ Ես հույսով եմ, որ նման քննարկում չի լինի, որովհետեւ մենք անվերջ հայտարարել ենք, որ դա կարմիր գիծ է, չի քննարկվելու նման հարց։ Ես չեմ կարծում, որ տվյալ պարագայում կկազմակերպվեր եղակող հանդիպում եւ նորից այդ հարցը կբարձրացնեն, որովհետեւ կբարձրացվի, որովհետեւ առնվազն դա անիմաստ է, որովհետեւ մենք չենք քննարկի նման հարցը։ Շնորհակալություն։ Վերջինը ես հա եղել պան փոխարտապետ։ Ամ վերջի հանդիպումը հանձնաժողովների հետ։ Տահմանազար։ Վերջինը Բրյուսելյանն էր։ Ես ամսաթիվը չեմ հիշում գներ եք, էլի, բայց մամուլում կարող եք տեսնել բոլոր հանդիպումների վերաբերյալ մենք պաշտոնապես տեղեկացրել ենք եւ արդյունքը։ Անցած տարվա Բրյուսելյանը, չէ՞։ Շնորհակալ։